Բարի երեկո Նոր Հայաստան TV եթերում նոր խաղն է։ Ինչպես միշտ շատ բարձր տրամադրությամբ սկսում ենք մեր նոր խաղը, ինչպես միշտ մեզ մոտ հրաշալի հյուրեր են, որոնք պատրաստ են այսօր ապահովել ձեր բարձր տրամադրությունը, խաղալու սիրելի մրցույթները, մեր բոլորի սիրելի մրցույթները, անակնկալներ մատուցել մեզ բոլորիս և իհարկե հաղթել կամ պարտվել։ Տեսնենք թե ով կհաղթի, ով կպարտվի։ Մինչ այդ ես պետք է ներկացնեմ իմ հյուրերին անվանապես, բայց միայն ձեր բարձր և ջերմ ծափարությունների ներքո։ Ինձանից ձախ նստած են դերասան Բեն Ավետիսյանը, երգչուհի և դերասանուհի Նարինե Դովլաթյանը և դերասան Հայկ Հովանիսյանը, բարի երեկո, և ինձանից աջ նստած են սիրված երգիչներ Սարգիս Աբրահամյանը, Անահիտ Հակոբյանը և Գեորգի Բունյատյանը, բարի երեկո նաև ձեզ։ Դե ինչ, իմ շատ սիրելի հյուրեր, ինչպես եք, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ ենք, բարձր, ինչպես եք։ Ես սել եմ շատ լավ, չի զգացում ինձ այնքան, ես անկրկնելի, ես ակնկալիքներ ունեմ ձեզանից, էլի ձեր շոուից այսօրվա, դուք տրամադրվել եք շոու անել։ Անպայման։ Հուսով եմ լուրջ չեք վերաբերվում այս խաղին և այսպես չեք պատրաստվում այսօր ինձ։ Չէ, բայց իրանք լուրջ են տրամադրված, ես ասեցի շատ հուզվում եմ, ինձ ասաց դե ջանը տիրուղի ես արել։ Չէ, բայց ասեց, էլի ասում։ Մեր հակառակորդությունը մարտական է տրամադրված։ Մարտական, հա։ Մաղթանքներ։ Մաղթանքներ։ Հետաքրքիր լավ խաղ։ Ամենակարևորը ավանդակալից, ամենակարևորը։ Արդար խաղ։ Արդար խաղ։ Բայց այդ արդար խաղը նայելուց ես մի տեսակ ինձ նայեցիք, ես ես քեզ գիտեմ, դու արդար չես։ Ու աշկով արեց, բայց աշկով արեց, հետո էլ ասում են մենք ենք մարտական տրամադրված։ Լավ, դե մարտական լավ է, որ տրամադրված եք, բայց այդ մարտականը պետք է համեմված լինի, սենց մի քիչ հումորով ու լավ տրամադրությամբ։ Մարտական հումորային լավ տրամադրություն, սենց ինչ-որ միքս է։ Մաղթանքները ավարտվեցին, վերջ։ Ավելացնելու ոչինչ չունեք։ Հաջողություն ենք մաղթում ձեզ։ Լավ է, ենք հորիս արել։ Շատ բարի եք, դուք բոլորը շատ բարի եք։ Լավ, հիմա կտեսնենք առաջին փուլից սկսած այդ ձեր բարությունը կմնաց դե չէ։ Մնաց որոշել թիմերի անունները։ Սարգիս, մենք որոշել ենք մեր թիմի անունը։ Այո։ Ուրեմն մեր թիմի անունը ծաղիկներ, ծաղիկներ։ Բայց դա չէ, երբոն լինի անունը։ Հա, բայց ուղղակի ծաղիկներ, ծաղիկներ չլինի, էլի։ Ծաղիկներ, ծաղիկներ։ Խաղի ընթացքում մոտավորապես 30-ից 40 անգամ թիմերի անունները հնչեցնում են։ Միավորներ ասելուց եւ հիմա ամեն անգամ դի երկեմ, ասենք կարանք անենք, դու կարաք ասեք ծաղիկ, ես վերջիններ անեմ։ Մի ուղակի ծաղիկ, ծաղիկ ասեք, ես վերջինները անեմ։ Լավ, ես հաղորդման եթերա ժամանակը խնդրում եմ քրոնոն երկարացրեք։ Սովորաբար 40 րոպեա մինչև հաղորդում է, ես մեկը մոտավորապես տարի, տարի ու կես նախատեսեք եթերում, որովհետև մենք երկելով, պարելով սենց պիտի անցկացնենք։ Ծաղիկներ, ծաղիկներ։ Ներ, այդ բանը կարևոր է։ Կպարապեն, բարձր։ Իսկ մեր թիմի անունն է ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ վերեմ։ Հեղամրա բարդ արդում YouTube թիմը։ Շանս ունեի ես հաղորդավար փոխելու, թե ինչի ես այդ շանսը չօգտագործեցի, ինչի գիտեմ։ Լավ, հիմա փորձեմ, փորձեմ։ Շատ կարևոր պահ է ես, մի հատ նորից էլի, մի հատ։ Մեր ծաղիկներ, ծաղիկներ։ Ընդե շեշտադրության կմտի։ Այսօր խաղում են միմյանց դեմ ծաղիկներ, ծաղիկներ և ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերել թիմերը։ Այսպիսի տրամադրությամբ սկսում ենք այս երեկոն և ես հայտարարում եմ այս երեկոյի առաջին փուլը, գնացին։ Ճակատամարտ։ Այս մրցապուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պատտվում է դիմացի կանգնած մասնակիցը և կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են և կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ և կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Ճակատամարտ փուլը պատրաստ ենք սկսելու, հիմա ինձ մնում է եվս մեկ անգամ ներկացնել այն թիմը, որ առաջինը կխաղա այս փուլը։ Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեն, լավաց ենք։ Ժամանակը գնաց։ Ես եմ բացատրում, թե ինքը։ Դու։ Ծաղիկը ինչ է ինքը։
Կոկոն։ Չէ, ծաղիկը ի՞նչ է, բաբշե։ Ցանում ենք տանը, ի՞նչ է, ի՞նչ ենք ցանում։ Բույս։ Ահա։ Այո, ճիշտ է։ Որ անցնում է սենց, սենց որ շենքերի արանքով գնում ես ու սենց բանը, այո, այո, այո։ Այն ի՞նչը չենք կարա մենք ասենք, թարգմանությունը ու բարի հոմանիշ։ Այո, ճիշտ է։ Ահա։ Դա բեն պատտի։ Ով է մեզ բռնում կանդալում։ Հայաստանի ոստիկանները։ Հա, բառը։ Ոստիկանը, ոստիկանը։ Ահա, ոստիկան, ոստիկան։ Բանը։ Հա, որ ուտում են, ասենց չաղանում են սաղ տեղերը, այնտեղ ֆաստֆուդի կետերում ի՞նչ են ուտում։ Մամա, այո։ Ես ես մեծ, մեծ, մեծ։ Ուտելի։ Ինչ ես մեծ, որ ուտում չաղանում են սաղ, հա։ Այո։ Ոյ, քոնա։ Բանը։ Ինչի մեջ է, ասենք, գառեն։ Ասենց քանիր։ Այո, շատ լավ։ Դեռ ժամանակ ունեք շարունակել։ Ձվի մեջ ի՞նչ կա։ Սպիտակուց դեռնուց, սպիտակ։ Չէ, որն է բառը։ Դեռնուց, դեռնուց։ Այո, օքեյ, օքեյ։ Ահա։ Հա, երկինք, այն որ ինքը մեզ, չէ, ի՞նչն է հուշում։ Ամպերը։ Մեզ աստղեր կան այնտեղ, մոլորակներ, ամեն ինչ այնտեղ կա։ Այո, ապրես։ Որո։ Ինչո՞ւ։ Քանի վարկյան։ Բադր ջան, աջապսադալ կլոր կոլոլակ։ Ապրես, խալա։ Բարվեց ժամանակը։ Կլոր ինչ։ Սիսերը քրտողին չեն, ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ թիմին, թողեմ չեն։ Զափարությունները։ Նրանք կարողացան բավական լուրջ արդյունք գրանցել, որովհետև գիտեք, այսպես շատ հեշտ էին ասում, բացատրում եւ գուշակում։ Բրավո։ 8 միավոր վաստակեցին նրանք այս փուլում։ Իսկ հիմա պատրաստվում են խաղալ ճակատամարտ։ Փուլը որ թիմը ծաղիկներ, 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 ծաղիկներ։ Բայց ես ձեզ ասեմ, ձեր թիմի անունը ավելի բարդ է։ Իրանց է երկար է ձերը բարդ։ Դե ակտուալ է։ Ակտուալ է։ Այո։ Ճիշտ նկատեց։ TikTok-յան։ TikTok-յան, YouTube-յան, ALM-յան։ Դիրքավորվեց։ Դիրքավորվեց։ Ծաղիկներ, ծաղիկներ, թիմը պատրաստ է խաղալու արդեն ճակատամարտ։ Խնդրում եմ ձեզ, էլի եկեք այս փուլից հետո էլ երկելով դասեր։ Չէ՞ դասեր, լավ, դասեր։ Ծաղիկներ, ծաղիկներ, թիմը պատրաստ է խաղալու ճակատամարտ։ Փուլը, տեսնենք ինչ արդյունք կգրանցեն դրանք։ 8 միավորով ավարտեցին ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ։ Ժամանակը գնաց։ Մկան ինչ որ Մկան բույն։ Չէ, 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 որ այդ դնում են հակար։ Այո։ Ինչի վրա են դնում իմանում քանի կիլո է։ Ինչ որ մի բան է, օրը պանիրը, ճիշտ է։ Քիմիան մյուսը։ Ֆիզիկա։ Ճիշտ է։ Սանց ինքը կլոր մեծ բանա պարկում են լոգարանում ալինում։ Վաննա։ Մյուսը, մյուսը, մյուսը։ Ջակուզի։ Ես եմ։ Նախադասության մեջ որ Սարգսակեր, Սարգսակեր։ Դե բացատրելու կարիք։ Մեր հայկական քարը կարմիր, որ մեր սաշենքերը սարկում են ապրես։ Բանը, Սուլթան Սուլեյմանը ի՞նչ ա ունեցել մեծ։ Որի կանայք են եղել այդտեղ։ Ամրոսմո 1-7-ից ավել կանայք ես ունենում, դա ի՞նչ ա։ Բազմականություն։ Չէ, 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 ի՞նչ ա կոչվում այդ տեղը։ Որտեղ որ։ Ես եմ։ Որ ես քեզ դրսում տենում եմ, օրինակ մարտիկ բարևում են, այդ ի՞նչ են մենք։ Չէ, ի՞նչ ենք իրար։ Ընկերներ, ծանոթ։ Չէ, ի՞նչ ենք իրար։ Ծանոթ, ճիշտ է։ Ծանոթ։ Չէ, այո։ Էսի ո՞նց ասեմ։ Որ ասում եմ, ասք կամ եկել են որ տենց ուրիշ մարդկանց մի խումբա, որը որ ասք չունեն, պետություն չունեն իրանք, հա, ոնց որ են։ Ոչ որ, ոչ որ։ Ցեղեր։ Ապրես։ Ցեղեր։ Գինու ի՞նչ։ Հակար։ Ապրես։ Մի քանի վարկյան։ Պատերազմի ժամանակ որ ասում էր մեր ամուրա։ Թիկունք։ Արդեն ուշա ժամանակ։ Լավ, դե, լավ է։ Թե սպառվել էր, արդեն սպառվել էր։ Բայց լավն էր։ Օ՜։ Կանիս է։ Բավական, բավական լուրջ խաղ է ընթանում, ես բայց ծաղիկներ ենք խոսում։ Այս առաջին փուլը միշտ այսպես ճանաչողական է եւ առաջին փուլի խաղից հետո սկսում ես հասկանալ, թե ինչ է կատարվելու այսօր։ Այսօր ես կարող եմ միանշանակ ասել, որ բավական բարդ եւ այսպես թեժ պայքար է ընթանալու, որովհետեւ երկու թիմերն էլ շատ լուրջ արդյունք գրանցեցին։ Եթե հիշում եք, 8 միավոր վաստակել էր առաջին թիմը եւ այս թիմը վաստակեց 9 միավոր։
Առաջին փուլը ավարտեցինք 9-8 հաշվով, հոգուտ ծաղիկներ, ծաղիկներ թիմի։ Շարունակում ենք եւ ես հայտարարում եմ այս երեքոյի երկրորդ փուլը։ Գնացինք։ Դալի դոլի։ Այս փուլը երկու թիմերը խաղում են միաժամանակ։ Ամեն թիմից մեկական մասնակից իրենց վրա ամրացված գրատախտակներով կանգնում են բարողի կողքին։ Ստանալով հանձնարարությունը նրանք սկսում են նկարել այն, ինչ գրված էր։ Մյուս երկուսը կանգնում են դեմքով դեպի իրենց թիմակիցը և փորձում գուշակել բառը։ Որ թիմի ներկայացուցիչը առաջինը ճիշտ գուշակի բառը, այն թիմն էլ կստանա նախատեսված միավորը։ Թիմակիցները փոխվում են տեղերով և այդպես շարունակ նկարում և գուշակում են, մինչև սպառվի ժամանակը։ Այս փուլի համար թիմերին տրվում է 90 վայրկյան։ Դե ինչ, առաջին փուլը կարելի է համարել, որ գրեթե հավասար միավորներով ավարտեցինք, հիմա արդեն երկրորդ փուլն է, դալի դոլի փուլն է, և տեսնենք, թե ինչպես են նկարում մեր հյուրերը։ Դուք պետք է նկարեք այն, ինչ ես ձեզ ցույց կտամ բառով, ամեն ինչ բաց է, ժամանակը գնաց։ Տուն։ Կնկարանք։ Երանգենք։ Ծխնելու ես, կտուր, կտուր։ Տանիկ, ճիշտ է, առաջին ճիշտ պատասխանը, հաջորդ զույգը։ Սիսերը լավն է։ Ջութակ, գիտակ, ճիշտ է, ինչ էլ է ճիշտ պատասխանը, մյուս զույգը։ Գնա, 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 Բենի։ Գիտ, նայեք, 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 դուզուկ։ Վեր, ժամանակը սպարվեց, կանաչին այդպես էլ ոչ ոչ չի գուշակեց, մի հատ տեսնեմ, էլի։ Բայց ամենախնդալուն է չի, ամենախնդալուն է, որ Անահիտը ասեց, սենց նկարում է այս ինչ-որ անում էր ինք անում, արեց, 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 սենց հեց, խարը, խարը։ Անի խարը կանացին։ Բայց ինք ատուն նմանը։ Ատուն նմանը, դրա համար մի անգամի չում գուշակեցին։ Ավարտեցին դալի դոլի փուլը և ունենք հետևյալ արդյունքը։ Մեկ բար կարողացան գուշակել ծաղիկներ, թիմի ներկայացուցիչները և երեք բար կարողացան գուշակել ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեն բալատիմի ներկայացուցիչները։ 6-2 ավարտվեց այս փուլը։ Գնացինք առաջ, մենք խաղում ենք երրորդ փուլը հենց հիմա։ Վարպետ, քշի։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Ամեն թիմ ընտրում է իր վարորդին, որը նստելով աթոռին վարում է մեքենան։ Մյուս երկու մասնակիցները հերթով մոտենում են նրան և փորձում բացատրել, թե ուր պետք է գնալ։ Այս փուլում ամեն թիմին տրվում է 90 վայրկյան ժամանակ։ Ամփոփելով առաջին երկու փուլերի արդյունքները ունենք հետևյալ հաշիվը։ Ծաղիկներ, ծաղիկներ, թիմը ունի 11 միավոր, ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ, թիմը ունի 14 միավոր։ Բայց թե մի պարտաճանաչ երկում են, էլի, հլը տենց բան չէր եղել։ Գոնե ծափահարությունն է։ Ունիջալոց, եթե ուզում եք, որպեսզի ձեր հարցանիքները անցնեն ուրախ, ապա հրավիրեք ինձ և հեռախոսը համարը կոմենտներում ես կգրեմ։ Խաղալու ենք քշի վարպետ փուլը ձեզ հետ։ Նայեք, ես սովորաբար այս վերջերս եմ հասկացել, որ սա անպայման պետք է անել, որովհետև բողոքներ ենք մի քանի անգամ ունեցել։ Երբ ես ինքս եմ ընտրում, երկու թուղթ է, մեկը մի թիմի համար է նախատեսված, մյուսը մյուս։ Եվ երբ որ ես ինքս եմ ընտրում, այն մյուս թիմը պարտադիր ասում է, այ իրանցը հեշտ էր։ Հիմա որպեսզի տենց բան չլինի, օրինակ աղջիկներին կխնդրեմ, ես հենց իրանց խառնում եմ։ Պառնում եմ, պառնում եմ, պառնում եմ, պառնում եմ, պառնում եմ, դնում եմ ստեղ, դուք ընտրեք, ասեք։
Ահա, չէ, մի նայեք։ Մի նայեք, ուղակի, ահա, ես ձեզ, ես դնում եմ ստեղ։ Առաջին փուլը սկսեցինք ձեզ հետ, չէ, հիմա կսկսենք արդեն ձեզ հետ։ Ուրեմն էներ ձեզ։ Ընտրեք ով է վարորդը ձեր։ Սարգիսը։ Խնդրեմ Սարգիս, համեցեք։ Դուք սովորական երթևեկության ձախ ղեկով մեքենա եք վարելու։ Դուք էլ եկեք ինձ մոտ։ Ահա, Անայք ջան, այս կողմից կամ հակառակը։ Հերթով են, չէ՞, բացատրում։ Հերթով եք բացատրում, այո, ուրենք գնում։ Դե ի՞նչ, հա, ես կխնդրեմ, որպեսզի միշտ վարեք Սարգիս, հա, այդ ղեկը տենց որ կախում եք, մեքենան փչանում է, միշտ անեք սարկելու։ Հա, այ, այ, հա, տես, դառավ մեքենա։ Ժամանակը գնաց։ Ուա։ Իտալիայի հայտնի քաղաքներից։ Չէ, չէ, չէ։ Չէ, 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 հաջորդ։ Ապրես, որ գնում ենք անտար զենքերով, ուր ենք գնում, ապրես։ Ի՞նչ կա։ Ծնողներին ու՞ն են կանչում։ Ծնողական ժողով։ Այդ երկրորդը։ Ի՞։ Ժողովի։ Ես փայլ ուրեմն մեր հին լսի հայկական քաղաքներից է, որի գարեջուրը անունն էլ ունի։ Կիլիկիա։ Ապրես։ Փոքր երեխաներին տանում են տեղ, իրենք մանկապարտեզ։ Չէ, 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 խաղալի ներ կա։ Զարգացման կենտրոն։ Չէ, ի՞նչ են անում այդտեղ։ Հաճախապարակ։ Խաղեր։ Չէ, խաղացել։ Չէ, խաղացել է ճիշտ բառը։ Չէ, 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 հաջորդը, հաջորդը։ Չի հնչել ճիշտ բառը։ Անցանք։ Լսի, որ գնում ես Սևանի այն մյուս կողմի ափի անունը։ Ժորժա։ Ես քո ցավը տանեմ։ Խանջանի վրա հայտի շուկան, որտեղ զարդեր են վաճառում։ Մի լոպե, սպասի զգաց։ Հա, օքեյ։ Ահա, վերնիսաժ։ Ճիշտ է։ Ասպերս նայ, ուրեմն գնում ենք ուր։ Ուր։ Բանաստեղծություններ, պոեմներ, ովքեր են իրանք։ Ովքեր են իրանք։ Ովքեր են գրողներ, գրողների տուն։ Չէ, ուրիշ։ Գրողների միություն։ Ապրես։ Ճիշտ է։ Որն են, հա, գնանեք։ Շուտ արեք, չեմ կարող այն եմ տեսնել նկարի։ Դու բնակվում ես այստեղ, կողքը տվյալ մարդի, ինքը ի՞նչն է քո։ Հարևան։ Ահա, հարևանի ի՞նչ։ Հարևանի տուն։ Ապրես։ Ճիշտ է, վերջի մի քանի վարկա։ Ուրեմն գնում ենք ու ի՞նչ ենք խմում ասիկիլի գարեջը, հա։ Ուտեղ գարեջրատուն։ Ժամանակ։ Ասել եմ, ասել, ասել եմ, ասել։ Ասեցիր, ասեցիր, բայց ասեցիր արդեն ժամանակը սպառված ընթացքում։ Ինչ որ լինի, հիմա կսկսենք։ Ավտոն թողեմ ստե։ Հա, մեքենան թող մնա, հեսա տանենք։ Սարքենք, ռուլը փոխենք աճ, որ ոսկինն էլ կարողանա խաղա։ Ոես ոչ։ 7 ճիշտ պատասխան ունեցան ծավիկներ, ծավիկներ, թիմի ներկայացուցիչները եւ այս փուլում ամեն ճիշտ պատասխանը արժե 3 միավոր, համապատասխանաբար նրանք կարողացան վաստակել 21 միավոր։ Բավական լավ արդյունք է սա։ Հիմա ձեր վարորդը թող դիրքավորվի արդեն։ Շարունակում ենք խաղալ քշի վարպետ փուլը, այս անգամ արդեն ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ թիմի հետ։ Սկսել եմ կրճատել, էլ գրդոն եմ անում, արդեն գրդոն եմ անում, էլ լավ չեմ երգում։ Ժամանակը գնաց։ Որ գնում ես, որ սարքեն խնամ են քեզ այս բանի համար։ Չէ, դրանք չէ, բուժ անանելու էլի, որ քեզ ամոքելու, հա։ Աչքերը։ Աչքա բուժի մաս։ Ահա, ուրիշ ձեր։ Աչքա բուժի։ Ա, բուժիշ կա։ Այո, այո, էլի։ Պրոստա ուրիշ բաց։ Գնա, առաջացնեմ քեզ։ Գնա, չեմ քշում։ Այդ Երևանի քաղաքը ո՞նց է կոչվել առաջ 2700 տարեկան, որ դարձավ։ Ինչ Երևան։ Երևանի։ Այո։ Անդեր գնում ես, առնում ես քո համար, որ այսինքն քշես գնաս։ Ինչ ես առնում։ Որտեղից ես առնում։ Շուկա։ Ինչ շուկա։ Հա, ինչի շուկա ինքը։ Ինչ ես առնում։ Ահա, ծնած առնում որ։ Ավտոշուկա։ Այո, այո։ Ուր են գնում, որ թղթերը լիքը մի հատ ուղտա շատ սարքենք։ Քսերոքս չէ, մյուսը։ Տպարան։ Այո։ Բեն միշտ դու արել։ Բարդ, այն որ երեխեքը ուզում են գնան այնտեղ տենց խաղան։ Խաղասրա։ Հա, բայց այն որ ամերիկաներում տենց հավես մեծ մեծ կարուսելներ։ Դրա հայրենը։ Ամերիկյան, ամերիկյան։ Ամերիկյան Դիսնեյն է։ Այո։ Այո։ Ռեալ Մադրիդ մյուսը։ Բարսելոնա։ Հա։ Մենք գրող ունենք այդ փողոցի աննով, այսինքն ու պլյուս երբեմն Վենես արի։ Արի։ Ինչ են քակտում ոտերին մեր, որ ճղվումա տանում ենք ու մոտ։ Գոշկակարի։ Բենո էլի դու ար։ Ես այդ քաղաքականությունից բան չեմ հասկանում, այդտեղ Բեն։ Ինչեր կան։ Ինչեր կան։ Սենց մարդիկ են ու նստած են այդ Պարլամենտ ժամանակը։ Արա մեծ օրը դու պետք է ծնվես։ Բայ ռուլը ջարդ է։ Բայց այդ ցավը։
Որներ որ ասեցին քաղաքականությունից բան չեմ հասկանում։ Ախր ինքը շատ է պատմը, ես որ մանկուց սիրել եմ երգել, բան ուզում եմ ասի, Թումանյանի շաուրմա։ Շատ հետաքրքիր ընթացավ այս փուլը եւ 6 ճիշտ պատասխան ունեցան ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ թիմի ներկայացուցիչները, անգամ 3 18 միավոր վաստակեցին նրանք այս փուլում։ Այս փուլը ավարտվեց 21-ով 18 հաշվով։ Մենք շարունակում ենք եւ այժմ ես հայտարարում եմ այս երեկոյի 4-րդ փուլը, գնացին։ Օսկար Այս փուլում թիմի մեկ մասնակից ստանալով թերթիկը, որի վրա գրված են բառեր, պետք է մնջախաղի միջոցով իր թիմակիցներին փորձի ցույց տալ դրանք։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված բառի համար թիմի միավորները կավելանան, իսկ ամեն սխալ պատասխանի կամ բաց թողնված բառի համար հակառակը միավորները կհանվեն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին կտրվի 90 վայրկյան։ Հիանալի է, հիանալի է ամեն ինչ, առավել եւս որ հավասար խաղ է ընթանում, բարիս բուն իմաստով է հավասար խաղ, հաշիվը 32-ով 32 է։ Եվ կարելի է համարել, որ մինչ այժմ ինչ խաղացել են, մեզ դրանից կմնան միայն դրական լիցքերը, իսկ հաշիվը կարելի է համարել, որ 0-ից ենք սկսում։ Վերջին 2 փուլն են մնացել, այստեղ արդեն պետք է պարզենք այսօրվա հաղթողին։ Հիանալի մի փուլ ենք խաղում, որ կոչվում է Օսկար։ Ինչու՞, որովհետև Օսկար տալիս են կինոակադեմիայում լավագույն դերասաններին, հիմա պետք է դուք կարողանաք ընտրել ձեր միջի լավագույն, ու չէի ասի միայն դերասանին, այլ նաև մնջախաղի դերասանին, հա, մնջախաղիստ։ Բարև եմ հորինը, մնջախաղիստ։ Մնջախաղիստ։ Առաջինը կսկսենք այս անգամ ծաղիկներ, ծաղիկներ քիչ հետ, հա։ Ահա, մնջախաղիստը տեղում, այ իմիջայլոց, իմիջայլոց, այստեղ նույն պատմությունն է, էլի երկու թուղթ Երկու թուղթ մի րոպե, ես ո՞նց պահեմ, որ դուք Բայց չնայեք։ Շո, տվեք ինձ, չնայեք։ Էս ձերնա։ Հիմա ես նայում եմ։ Չէ, ես եմ։ Ինչ տալու քեզ, հա։ Դե ինչ, մնջախաղի միջոցով Օսկարակիրը պետք է կարողանա մաքսիմալ շատ բառեր ձեզ ներկայացնել, դուք էլ պետք է գուշակեք։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 4 միավոր է, 4, ուշադիր եղեք։ Իգուն է դանդաղ։ Որ ասեմ անցանք կամ դուք ասեք անցեք, որ չեք հասկանում, անցանք էլի։ Ժամանակ չձգեք։ Դե գիտենք, ախպեր։ Չէ, դե ասեք, կարող եք 5 ժամ ուզում եք ասեք այդ մի բառը։ Շատ լավ։ Ժամանակը գնաց։ Ծաղրածու։ Ճիշտ է։ Մոդել։ Ահ, ճիշտ է։ Լիժա։ Սպորտսմեն։ Լիժիստ։ Մի րոպե ասեմ, Աստված իմ, հայ Սադար։ Չէ։ Սարեր։ Անցանք։ Սարեր ինչ է։ Հա։ Մրսում ես, ինչ ես անում։ Դու թրջում ես։ Օդապարիկ, բարաժ, ինչ։ Բուն։ Վախեց, բռնված ես։ Վանդակ, ճաղ։ Ճիշտ։ Ճաղ անում։ Հա։ Երաժիշտ։ Գիտարիստ։ Սերենադ։ Ճիշտ։ Ասա։ Բամբասկոտ։ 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 Բամբասողներ։ Բամբասանք։ Ճիշտ է։ Բամբասանք։ Ահա, բանը։ Ինչ։ Սպոր։ Բար։ Չայ, սառնարան։ Այո։ Խմելու։ Ահա։ Գիրք։ Գիրք, կարդա։ Ընթերցանություն։ Գրադարան։ Ճիշտ է։ Ահա։ Հավատալար։ Դասատ ու ուսուցիչ։ Դպրոց, համալսարան։ Համալսարան։ Իքան բարքյան։ Ահա։ Ազատություն։ Ժամանակը բարձր։ Դեմնայ, հիմա աղավնին, խոսքի ես քեզ իմոս ասեմ, որ էսի աղավնին ասեք։ Կամ ո՞նց ասեմ, որ էսի։ Դոտերի շարժումն է։ Արա ուրիշ բան։ Որովհետև ես ավելի շատ ես էի խմած, էլի ասեմ։ Արագի մեջ։ Ես ավելի շատ ես էի խմած, բարի։ Շատ լավ էր, բայց։ Շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր Օսկարակիր ունեցանք, որը կարողացավ բացատրել 7 բար այս փուլում եւ գուշակած 7 բար, այսինքն դուք վաստակում եք այս փուլում 28 միավոր, 28 միավոր վաստակեց ծաղիկներ, ծաղիկներ թիմը։ Հիմա արդեն խաղում ենք Օսկար փուլը ձեզ հետ, ով է ձեր Օսկարակիրը։
Principe parza, ամենի parza, ամենի թիմը ուշադիր է։ Էսի բադրջանը։ Ժամանակը։ Գնաց։ Մատուցո, ճիշտ է։ No. Գրային։ Power. Խորը, ճիշտ է։ Լո, բարնիկ, ճիշտ է։ Ճաստիկ ուզած։ Անցանք։ Միջատ, միջատ։ Անցանք։ Ապա, լոբե, սարդ։ Մեղ, չագուճ։ Տարեք։ Բադր ջան։ Բժիշկ, վիրատություն։ Ճիշտ է։ Համաչկոտ, համաչել, պահկվոցի, հալամուրը, պահմտոցի։ Այո։ Դատավոր։ Այո։ Չարա վնդելո։ Միս… Սուլ, մորդել, մսավաճար։ Մսագոր։ Մսավաճարն էր, այո։ Տորտ… Հա, պատշար։ Բան… Շինարար։ Այո, շինարար։ Դպրոցական, երեխա։ Սեպտեմբերի մեկ, առաջին դասարան։ Դա ոնց է։ Մի քանի բարքան։ Պարուի, պարով, դերասան։ Մեն։ Վերջ։ Թատրոն։ Ժամանակը պարվեց։ Շատ լավ էի բացատրում։ Միանալի են խաղում երկու թիմերն էլ, հասկանում եք, այսպես չկա ընդգծված առաջատար։ Ճիշտ է, այս փուլը 1 բառով ավել կարողացան գուշակել ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեն թիմի ներկայացուցիչները եւ վաստակեցին 32 միավոր։ 32-ով 28 ավարտվեց այս փուլը, էլի կարելի է համարել, որ հավասար հաշիվ է, ընդամենը 4 միավոր, որը ոչինչ չի նշանակում վերջին փուլում, որտեղ յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 5 միավոր է, գնացին խաղալու վերջին փուլը։ 0 հաշիվ, լավ չի լսվում։ Այս փուլում թիմի 1 մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս 2-ը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Անփոփենք ընդհանուր խաղի արդյունքը մինչ այս պահը եւ անցնենք առաջ։ 60 միավոր այս պահին ունեն ծաղիկներ, ծաղիկներ, թիմի ներկայացուցիչները, իսկ 64 միավորով պատրաստ են արդեն խաղալու վերջին փուլը։ Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ, ել չեմ կարող երկեմ։ Տոնայնությունս փչացավ։ Արդեն կողոպտիկ է։ 4 միավորի առավելություն ունեն նրանք, տեղ տվեք, ես մոտենամ ձեզ, միացնեմ երաշտությունը, որպեսզի նարինեն այլևս ոչինչ չլսի։ Եվ ձայնը բարձրացնում է։ Այսա կշեղվեմ ես։ Ժամանակը գնաց։ Սոսին։ Ուր ես գալիս։ Սոսին։ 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 Յուսը։ Զավակ։ Զավակ։ Ա։ Զավակ։ Է, զավակ։ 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 Ցավալ։ Չիթա զ զ Zavar. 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 Zuk. Dur. Zuk. Dur. Zuk. Ze uke. Zuk. Dur. Dur. Het getin. Het. Het. Het getin. Hez. Het getin. Het getin. Հետ գետի։ Հետ գետի։ Մանդակ։ Մաստակ։ Մանդակ։ Մանդակ։ Այո, ճիշտ է, վերջապես։ Կախար։ Լոխ, կախար։ Ջղայն։ Կախար։ Կախար։ Կախ, կախար։ Դաղալ։ Կախար։ Ռենգ եղջուր։ Ռենգ եղջուր։ Ռենգ եղջուր։ Գեղեցիկ չէ, ռենգ եղջուր։ Ռենգ եղջուր։ Ռենգեղ ջուր։ Հավ։ Հավի։ Քայթի։ Ուս։ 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 Վերջ, վերջ, վերջ։ Ուս, ուս, ուս։ Նիոք։
Sağ ol. Բայց դա նորմալ է, դա ես եմ, չեսելով ոչինչան բար ասել է, բար տացա։ Ծափահարություններ, ծափահարություններ, եկեք նանգենք, ծափահարենք բարձը, որովհետև նա զարմանում է նույնիսկ, էլի բարձր երաժշտությունը ակադեմիա չասնա, չգիտեմ ինչի չեմ լսում։ Երկու ճիշտ բար կարողացան նրան գուշակել եւ հաստակեցին 10 միավոր վերջին փուլում։ Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ, թիմը ավարտեց այս խաղը ընդհանուր առմամբ 74 միավորով։ Դե ինչ, հիմա տեսնենք թե ինչ արդյունք կգրանցեք դուք, ձեզ պետք է առնվազն 3 բար գուշակել եւ արդեն կհաղթեք 3 բար գուշակելու դեպքում, դե ավելը արդեն դե հաղթում, հաղթում, ավելի շատ հաղթում, ավելի ազգահություն, բան, տենց այդ արդեն դուք տեսեք, էլի։ Հիմա մենք կվերազգեստավորենք թիմերը եւ կխաղանք վերջին այս ամենահետաքրքիր փուլը, ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ։ Գնացինք։ Ինչ խնդրեցին, որպեսզի ես ավելի արտահայտիչ երկեմ այս թիմի անունը, ծաղիկներ, ծաղիկներ, թիմը պատրաստ է խաղալու վերջին փուլը, տեսնենք ինչ արդյունք կգրանցեն դրանք։ Երաշխիքը միացված է, ձայնը բարձրացված է մինչև վերջ, ժամանակը գնաց։ Շշուկ, շշուկ, ապրես։ Այո։ Գետնախնձոր։ Գետնախնձոր։ Գետնանոց։ Արա գետ, գետնախնձոր, ձոր։ Ջոջը անխնձոր, խնձոր, ջոջը, ջոջը գնա։ Ձոր, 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 շոկ, ձե, ձոր, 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 ծը, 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 ձոր, խմոր, խմոր, ճիշտ է, ճիշտ է, մատիտ, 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 ապրատիտ, տիտ ռոս, տիտ ռոս, խնձոր, տիտ ռոս, տիտ, տիտ, այո, տիտ ռոս, չեմ հասկանում, գնա, չեմ հասկանում, կայարան, անարատ, կայարան, կայարան, արա, կայարան, միտանջի, մանանեղ, բանալի, մանանեղ, բանա, մանանեղ, բանանի, բանա, մը, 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 բախ, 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 գնա, Զունկ, զունկ, սուր, ծուր, զունկ, զունկ, այո, ինչ է իմը, կուրկ, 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 դուր, արա կուրկ, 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 Շատ մատ բարեր եմ ասին։ Ապե կուրկ, կուրկ։ Ադե կուրկ, ծքվ եք ասենք։ Դե հիմա մարդը կարող է… Ապե ասել եք ասել եք։ Չորս ճիշտ պատասխան և 20 միավոր վաստակեցին նրանք և կարողացան այս… Կրտեմ դրանք էլ էին լավ խաղում։ Հաղթողի ճանաչում ծաղիկներ, ծաղիկներ, թիմը եւ նրանց հետ կխաղանք սուպեր խաղը քիչ հետո։ Քիչ հետո։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը, պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված և ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ Մեր հաղթողներին կհանձնենք մեր գործընկեր Artus Jewelry ընկերության կողմից այս նվերքարտերը։ Artus Jewelry բարձրակարգ, բարձրորակ, բարձրաճաշակ, ամենալավ ոսկյա եւ արծաթյա զարդերը Artus
Jewelry-ում այցելեք Dalma Garden Mall ոսկերչական սրահ եւ վերցրեք գնեք Artus Jewelry-ից ձեր նախընտրած զարդերը։ Դուք այս դեպքում կարող եք այս նվեր քարտերով ձեզ համար ընտրել որևէ բան։ Եվ կխաղանք ձեզ հետ սուպեր խաղը։ Դուք արդեն որոշել եք, որ երկու մասնակիցներն են խաղալու։ Անահիտ Super խաղը տեսնենք ինչպես ստացվի։ Դուք ունեք արդեն 80 միավոր։ Ես հիմա ձեզ մի ինֆորմացիա տամ, նոր սկսենք, էլի։ Եվս եթե բոլոր 10 բարերը հերթականությամբ ճիշտ ասեք, կդառնա կգումարվի 20, կդառնաք 100 միավոր, եւ դա կնշանակի, որ դուք կլինեք առաջատարների ցանկում։ Մենք 6 ամսվա կտրվածքով լավագույն արդյունքներ գրանցած թիմերը ընդհանրապես իրար մեջ մինի չեմպիոնատ են կազմակերպելու եւ խաղարկենք մեծ մրցանակ։ Բայց դուք էլ ասեմ, որ ձեր 74 միավորը այնքան շատ է, որ նույնիսկ այսօր պարտվելով դուք կարող եք ընդգրկվել լավագույների թիմը, որտեղ ասում եմ 58 միավորով հաղթող եք։ Եվ գաք նայեք մեր խաղերը։ Այնքանա չի հերիքել, որ խաղակ գաք նայեք։ Լավ, սուպեր խաղը բաղկացած է լինելու 10 բառից, որոնք բոլորը սկսվելու են ց տառով։ Լավ, դե հա։ Դժվար չի։ Հա։ Ժամանակը գնաց։ Գարի եւ ցորեն։ Ապրես, այո, հաջորդը։ Այն որ ասում է, որ մարդկանց խումբա, որ ասք չի, ինչա տեսակ, որ ցեղա տեսակ։ Այո, կարճ է դի։ Ցեղ։ Ահա։ Արա ցեղ։ Ցե։ Ահա, հա, ոչինչ, ասեք, ասեք։ Հաջորդը ասում ի՞նչ։ Ահա։ Էմոցիոնալ։ Մայր, ասում են ի՞նչ կա մայր, չես սխալ եմ ասում։ Ինչ ես ասում։ Մայր։ Մայրացու։ Չէ, չէ, որը օվկիանոսից դու մի խանգարի։ Օվկիանոսից որ գալիս ես դեպի ուր, որ հողը ապրես։ Ահա, երեք բառը իրար հետ է դիտան։ Ցորեն, ցեղ, ցեղ, ցամաք։ Ահա։ Հիմա որ հարվածում են ի՞նչ ես զգում։ Ցավ։ Ապրես։ Ցորեն, ցեղ, ցամաք, ցավ։ Այո։ Որ մարդը գնում է բան դատարան կամ ի՞նչ են գրում մարդու վրա, սա դու գիտես ապրես։ Ցորեն, ցեղ, ցամաք, ցավ, ցուցմունք։ Հիմա որ դուրսը շատ ի՞նչ է։ Ցուրտ։ Ահա։ Ցորեն, ցեղ, ցամաք, ցավ, ցուցմունք, ցուրտ։ Ահա։ Ավազի հետ ի՞նչ են խառնում, որ հաշենք։ Չէ, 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 ուրիշ բան։ Ավազի հետ խառնում, պատը շարում են։ Ինչ։ Որ կպնում է ավազը դիտում է կփավ։ Չէ, չի կարելի բացատրել։ Հա, ինչ է, չէ, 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 ավազը չինարության մեջ։ Չէ, ցեղ չի, ցեղը պատրաստն է, ասում են ավազ եւ ինչու բիտոն։ Ցեղ ու բիտոն։ Չէ, չէ, չէ։ Ինչ։ Անցանք չեն կարա պատրաստել։ Հա, հիմա գիշեր եւ ցերեկ։ Ահան, ասում են ցերեկ, ժամանակը սպարվեց։ Ժամանակը սպարվեց բարձր ծափահարություններ։ Չեմեն։ Վաճեքո այդ կապչուներ էլի, բայց ամեն դեպքում լավ է, լավ խաղացի։ Քանի բար գուշակեցին։ Ամեն դեպքում 80 միավոր ունեք, հա ջան։ Քանի բար գուշակեցին։ Դուք հասակ մինչև նո սեմենտը չասեցիք, ցերեկը հասցնելու էիք հաստատ։ Ասելա ցերեկը, բայց հերթականություն էլ չհասցրեց։ Ահա, հերթականություն չհասցրեց, ասես։ 7, կարելի է համարել 7 բար։ Դելա։ 20 միավորը ցավոք սրտի նրանք չկարողացան գումարել, բայց 80 միավորով ավարտեցին խաղը, 80 եւ 74, հիշեցնում եմ այս միավորները ինչու, որովհետեւ դրանք բավական լուրջ արդյունքներ են, որպիսի մեծ խաղին կարողանան մասնակցել մեր այսօրվա թիմերը։ Հիանալի խաղ ունեցանք, դուք կարող եք շնորհավորել միմյանց։ Հերթական հիանալի խաղը, հերթական հիանալի երեկոն ձեզ համար սիրելի բարեկամներ։ Այսօր այսքանը, նոր խաղներ եթերում կհանդիպենք առայժմ։